Բարերեկո հարգելի հեռուստադիտող, եթերում պրեսինգն է։ Իմ հյուրը պետական կառավարման մասնագետ, տնտեսագետ Հովանես Ավետիսյանն է։ Բարև Հովանես, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Նախ ուզում եմ ներկայացնեմ կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերջին տվյալները, արդեն վերջնական արդյունքները հրապարակել են։ Ըստ այդմ քաղաքացիական պայմանագիր իշխող ուժը կստանա 71 մանդատ, Հայաստան դաշինքը 29, պատիվ ունեմ դաշինքը 7։ Ձեզ համար սպասելի էր արդյոք այս արդյունքը և ինչպես հասկանալ, որ երկիրը ծանրագույն վիճակին հասցրած հասարակության այսքան տառապանք պատճառած ուժը, որի գործունեության արդյունքում մենք ունեցանք Արցախի 75% տարածքի կորուստ, Հայաստանի անվտանգությունն է այսպիսի ծանր վիճակում հայտնվել, Հայաստանի արդեն տարածքում է հայտնվել ճշնամին տնտեսություն, սոցիալական վիճակ ծայրագույն վիճակ է հասցրել և ստանում է այսպիսի ցուցանիշ։ Տեսեք, ի սկզբանե ես բազում հարցազրույցներում եւ գրառումներում հայտնել եմ այն տեսակետը, որ վիճակը այս ընտրություններով չի հանգուցալուցելու ճգնաժամային վիճակը, որովհետեւ այն ուժը, կարող ենք անհատ ասել, որը գլխավորում է այդ ուժը Նիկոլ Փաշինյանը, շարունակում է մնալ քաղաքական պրոցեսի մեջ, որովհետեւ ես համոզմունք ունեի, որ վիճակի հանգուցալուցման միակ ելքը այն է, որ այդ ուժը չի մասնակցում ընտրություններին եւ ինքը չի կազմակերպում ընտրությունները։ Եվ դրա համար են ինքս էլ բազմիցս ասել եմ, որ կոմունակից եմ եղել անցումային կառավարության եւ անցումային կառավարությունն էլ կազմակերպում է ընտրություններ, եւ նույնիսկ եթե քաղաքացիական պայմանագիրը մասնակցում է, Նիկոլ Փաշինյանը չի մասնակցում ընտրությանը։ Դա երազանքների շարքից է, չէ՞, հասկանում եք, որտեղ Նիկոլ Փաշինյանը ամեն գնով փորձում է պահել իշխանությունը, նպատակը դա է։ Դրա համար մենք արդյունքում չունենք հանգուցալուցված վիճակ, այսինքն ճգնաժամը շարունակվում է, եւ եթե նկարագրենք, հիմա տեսեք, շնորհավորանքներ են հնչում տարբեր տեղերից, տարբեր երկրներից, բայց դրանք հավանաբար չեն պատկերացնում, չնայած կասկածում չպատկերացնեն երկում տիրող վիճակը, մասնարարապես ձեռարված ազգային ժողովի կազմը։ Հիմա տեսեք, ունենք երկու կողմ եւ ամբողջ պրոցեսը այս, որը կոչվում էր նախընտրական եւ քաղաքական, որը ի սկզբանե այդպեսին չէր, գրում էր հետեւյալ, այսպես ասած, երկխոսություն չէ, իար մեղադրանքների հետեւյալ դիրույթում։ Մի կողմը ասում էր, սրանք դավաճան են, հողտվող են, էս են, էն են, այն մյուս կողմը նրանց մեղադրում էր, ասում էր, սրանք հանցագործ են, գող են, օլիգարխ են։ Հիմա տեսեք, ունենք ազգային ժողով, որ հանրությունը շարունակաբար այս հակամարտության այս երկու տիրույթում բաժանվել է երկու մասի, հանրությունը ազգային ժողովին ասոցացնում է մի մասին իրենց ասած օլիգարխիայի եւ կոռուպցիոն գործընթացներից, այն մյուս մասին պարտության, դավաճանության եւ Արցախ հանձնելու։ Հիմա այս վիճակը չի կարող ինքը հանգուցալուցում բերել եւ ճգնաժամների հաջորդ բուն չլինել, եւ դրա համար ես ինքս էլի կրկնեմ, չէի հավատում, որ ընտրություններով հնարավոր է, եւ ընտրություն, որը կազմակերպում է պրոցեսները ձախողած քաղաքական ուժը, հնարավոր է հանգուցալուցման գար։ Նախ մի դիտարկում, այն որ գործող իշխանությունները նախկիններին մեղադրում են թալանի լափելու եւ այլն ամեն ինչի մեջ, մուրճնել ամեն ինչներ իրենց ձեռքին էր եւ իրենք որևէ բան չկարողացան ապացուցել, փոխարենը նույն մամուլը ողողված է այն կոռուպցիոն դեպքերով, որոնք իրականացրել են այս հեղափոխական առանձին ներկայացներ, լափելել են պատերազմի ընթացքում էլ բյուջեն մսխել են։ Բայց դուք լավ գիտեք, որ հանրությունը նույն Նիկոլ Փաշինյանին ձայն թողահագին զանգված ձայն է տվել նաև նրա համար, որ այդ խոսույթն է տիրել դաշտում։ Հա, ընդամենը խոսքի մակարդակում, հա, այսինքն ես դրա համար ասացի, ականջահաճո ճղճղան, դրա համար ասացի, հանրությունը ասոցացնում է ազգային ժողովը այս երկու տիրույթում, եւ այս երկու տիրույթը, քանի որ իրենք քաղաքական պրոցես կոչեցյալը, որ այդպեսին չէր, մեղադրանքների շարք էր, մեկը մյուսին մեղադրում էր սրա մեջ, նրա մեջ, նրա մեջ, այն մյուս կողմը մյուսին մեղադրում էր այն մյուս չկրկնեմ ինչերի մեջ, եւ արդյունքում մենք ունեցանք ազգային ժողով հենց այդ երկու ուժերի մեջ, արանքում չկա ոչ մի բան։ Նկատի ունեմ, եթե նրանցը խոսքային մակարդակում էր, հա, ականջահաճո լաչար հայտարարությունների մակարդակում եւ չկարողացան ի վերջո իրավական ճանապարհով կամ ապացուցել մինչեւ օրս, հա, օրինակ Քոչարյանի 4 միլիարդը, պարզա որ դա սուտ էր ու չեն կարողացել ապացուցել։ Հիմա, բայց փաստ է այն, որ այդ մեծամասնություն կազմող ուժը 71 մանդատ ունեցող
Արցախի 75% է տվել, 5000 երիտասարդի կյանք է խլել, երբ որ կարող էր պատերազմը շուտ կանգնեցնել եւ չի արել դա։ Հայաստանի սահմանները անվտանգային լուրջ խնդիրներ ունեն, Թշնամու զորքի մասին գոնե Արշակ Հարությունյանը պաշտպանության նախարարությունը հաստատել է, որ այստեղ է։ Եթե նա չապացուցված է նրանց մեղքերը, ապա սրանցը փաստ է։ Տեսեք, ես ինքս համարում եմ այս կառավարման գլխավոր ձախողումներից մեկը այն, որ նրանք շարունակաբար խոսել են պայքար կոռուպցիայի դեմ, օլիգարխիայի դեմ, սակայն ոչ մի բան չեն արել։ Ի սկզբանե ստացվել է օդի մեջ խոսում են, որտեղ գործողությունների մակարդակում մենք ունենք 2-3 տարվա մեջ մեկ դեպք, երբ մարդը դատական պրոցեսի արդյունքում այդ հնչեցված մեղադրանքների դատավճիռ կա եւ այդ մարդը կրում է իր պատիժը։ Այսինքն այս ամեն ինչը, ինչպես դուք եք ասում, ստացվել է, որ զրույցների մակարդակից առաջ չի գնացել, եւ ես նաեւ ձախողում, երբ որ ասում քաղաքական ուժի հանրությանը տված խոստումները, հենց դա նկատի ունեմ, բայց մենք հստակ գիտենք, որ երկրում կա համակարգ, որը որ կարելի ասել օլիգարխիկ, որը իդեպ ես չեմ համարում, որ հիմա ավարտված է, նույն իր կառավարման օրոք, երբ որ նա հայտարարում էր, որ այսուհետ օլիգարխներ չեն մեծահարուստներն, այդ այդպես չի լինի։ Խաչատուր Սուքյասյան, Ահավասի, համակարգը շարունակում է գործել, համակարգը շարունակում է գործել, մարդիկ երբ չեն պատկերացնում դա ինչ համակարգ է, ինչի մասին է խոսքը, եւ դրա համար մենք հիմա ունենք մի վիճակ, այս վիճակը տեսեք ինչն է։ Քանի որ մենք այսպես ասած պարլամենտական կառավարման համակարգ ենք անցել, սկսվում է ազգային ժողովից process-ը։ Հիմա եթե ունենք այդ 2-3 բևեր այնտեղ նստած ուժեր, հա, որոնք իրար գնացել են ազգային ժողովի, իրար մեղադրելով, եւ ի սկզբանե մեկը մյուսին, հա, այդ մեղադրանքների արդյունքում նպաստելով, որ գնան այնտեղ, մենք չենք կարողանալու ունենալ մի վիճակ, երբ հանգում ենք քաղաքական եւ սոցիալական կայունության։ Եվ այս կետը քաղաքական եւ սոցիալական կայունություն, այսինքն երբ մարդիկ հանդարտվում են եւ մարդիկ քիչ թե շատ գալիս են հանգիստ հոգեվիճակի առայն, որ կարելի արդեն զբաղվել առօրյա տնտեսական գործունեությամբ, եւ քաղաքական դաշտը քիչ թե շատ հանգիստ, այսինքն պայքարը գնում է գաղափարական ծրագրերի եւ այլնի շուրջ, ոչ թե այս կարգի։ Եվ այդ պարագայում մենք ունենայինք վիճակ, որ տնտեսությունը սկսում է առողջանալ, այսինքն սկսում են ներդրումներ մի տեղ ունենալ, մարդիկ, բիզնեսները սկսում են անցնել իրենց առօրյա գործունեության եւ ապահով են ներդրումներ անելու մեջ, այսինքն չեն մտածում, որ վաղը մյուս օր էլի քաղաքական անկայուն վիճակ կստեղծվի, էլի պատերազմ։ Այդ հանգուցալությունը չեղավ, եւ ես ասում եմ, դա պատճառը նա է, որ ընտրությունները կազմակերպվել է պարտություն գրած անձը եւ ուժը, եւ նա շարունակում է հավաքել իշխանության։ Ավելին, Արայիկ Հարությունյանը կրթության գիտության մշակույթի սպորտի նախկին նախարար ասել է, որ ժողովրդը տվեց պողպատե մանդատ, այն տարիներին մեր ծրագրերն ենք շարունակել ու իրականացնել, որի համար հեղափոխությունը տեղի էր ունեցել, ժողովրդը իրենց օգտիներ քվեարկել եւ առաջիկա 5 տարիներին շարունակելու ենք նույն ծրագրերը։ Հիմա արդյոք ժողովուրդը նրանց մանդատ էր տվել այդ հեղափոխության ժամանակ, որ անեին այս ավերածությունները։ Բերեք դրան չանվանենք հեղափոխություն, ես ինքս սկզբում դա հեղափոխություն էի ասում, որտեղ այդ ակնկալիք կար, որովհետեւ հեղափոխությունը ենթադրում է համակարգային փոփոխություններ։ Մեծ արդյունքում սա եղավ իշխանափոխություն, որովհետեւ համակարգը վատ համակարգ մնաց ինքը, բայց փոխվեցին այդ դեմքերը, որոնք արդյունքում ավելի վատ կառավարեցին եւ այդ համակարգով տարան ձեր նշած ձախողումներին։ Այսինքն ստեղ ակնկալել այս մարդկանցից, որ այդ ծրագրերը կարողանալու են ինչ-որ մի արդյունքի բերել, ես էլ եմ ասում, երբ չկա քաղաքական կայունություն երկրում, երբ ճգնաժամային վիճակը շարունակվում է, ինչպես են կարողանալու, չգիտեմ, ինչ ծրագրեր ուզում են մտածեն, հա, լավագույն թեկուս։ Ես չեմ պատկերացնում ոնց են դա անելու։ Դուք ափսոսում եք, որ երբևէ աջակցել եք հեղափոխությանը։ Ես, տեսեք, ոչ թե հեղափոխությանն եմ աջակցել, ես դրա մասին շատ եմ խոսում։ Ես աջակցել եմ երկրում փոփոխություններին, որովհետև այդ process-ը պարտադիր չի, որ լիներ հեղափոխական process, այսպես ասած, փողոցային process։ Եվ ես միշտ ցանկացել եմ, ես վերջին 10 տարին առնվազն քննադատել եմ կառավարման արկա համակարգը եւ ասել եմ, որ դա արդյունավետ չէ եւ դրա արդյունքում է նաեւ, որ երկիրը շարունակում է թուլանալ։ Եվ հետեւաբար ես կողմ եմ եղել փոփոխությունների։ Այսինքն ես այստեղ այս process-ում
Ես տեսել եմ հնարավորությունը, բայց որպես կառավարման մասնագետ դուք շատ լավ հասկանում եք, որ փոփոխությունը կարող է նաև հասցնել այս վիճակը։ Իհարկե, իհարկե։ Եթե դրա համար ես տեսեք ինչ եմ ասում, ես տեսել եմ հնարավորություն, որ անկեղծ ասեմ, որ այո, 18 թվին հնարավոր է այդ process-ի արդյունքում սկսեն իրական փոփոխություններ, որոնք չեղան։ Ավելին ոչ միայն չեղան, հանգեցին այդ հաղթալի վիճակին։ Այս դեպքում ես ճիշտ էի, դուք սխալ, պարոն Ավետիսյան, հիշում եք, մենք ծանոթացանք այդ հեղափոխությունից հետո եւ ես ձեզ ասում էի, որ ինչ է սպասվում։ Ճիշտ է։ Դե ցավոք այդպես եղավ։ Հիմա այսօր արդեն իրենք ունեն պողպատե մուրջ, ինչ մանդատ եւ այլն, ամեն ինչ ունեն։ Եվ այսօր 3 ավելի ճիշտ հանրային հեռուստաընկերության եթերում անվտանգության խորհրդի քարտուղար, ոն այդ պաշտոնը զբաղեցնող Արմեն Գրիգորյանը ինչ է ասել։ Խնդրեմ դիտենք հիմա տեսանյութը, հետո շարունակենք։ Մենք կադրային ջարդ ենք խոստացել եւ կադրային ջարդը լինելու է։ Ընդհանրապես պետական համակարգը պետք է կուռ լինի եւ միանշանակ ծառայի հաղթած ուժի ծառայողները պաշտպանված են, որոնք ծառայողները պաշտպանված են, բայց կա խնդիր հեղափոխությունից հետո մեծ մասը կառավարման համակարգում գտնվող մի մասը, դուք էլ եք տեսել, ձեր աչքի առաջ ա եղել, թե ինչպես են տորպեդահարում կառավարման համակարգը։ Այդ մարդիկ մի մասը ցանկություն չի ունեցել օգտվելու տրված իրենց հնարավորություններից, եւ կադրային փոփոխությունները անհրաժեշտ են, որ կառավարման համակարգը կուր աշխատի։ Մենք կադրային ջարդի մանդատ ստացել ենք, կադրային ջարդ կատարելու ենք եւ բարեփոխելու ենք համակարգը։ Պետք է պետական համակարգը կուր լինի եւ միանշանակ ծառայի հաղթած ուժին։ Սա հիշենք եւ նշեմ, որ պետական եկամուտների կոմիտեում արդեն ջարդը սկսված է։ Նրանք, ովքեր նույնիսկ իրենց միջավայրում ունեն քոչարյանական, հանրապետական կուսակցությանը մոտ կանգնած ընկերներ, բարեկամներ, շրջանակներ, նրանց առաջ դրվում է դուրս գալ, ովքեր աջակցել են Հայաստան Դաշինքին, պատիվ ունեմ Դաշինքին, նրանց նկատմամբ ուղղակի կարելի ասել տերոր է սկսվել, համայնքապետեր, գյուղապետեր, առանձին պաշտոնյաներ, վարչության պետեր, պետական համակարգում այսպիսի process-ներ։ Հիմա այդ ձեր նշած process-ը եթե դա տեղի ունենում, կնշանակի դա արդեն, հիմա ես ինչի ասացի, բերեք հեղափոխություն չասենք, հեղափոխության տրամաբանությանը հակասում է, որովհետև կադրային նախ ջարդ ասելով, երբ որ կադրային ջարդ ենք ասում, պետք է հասկանանք ինչ սկզբունքների հիմա վրա է տեղի ունենում կադրային, ես ջարդ չասեմ, բայց փոփոխությունը, հա։ Եթե սկզբունքը նաե որ աջակցել են այլ քաղաքական ուժի, ապա դա չեղավ հեղափոխական ուժի գործելա, ոչ, դա եղավ վենդետա։ Վենդետալ չասեմ, գիտեք դա ինչ է, դա իշխանության ուզուրպացիայի արդյունքում process է, որ այսինքն քաղաքական մեքենան, պետական կառավարման մեքենան ամբողջությամբ պետք է համապատասխան լինի իրենց քաղաքական ուժի կմահաճուկ, ասենք։ Հիմա տեսեք, մասնագիտական տեսանկյունից, եթե գնահատական տանք, սա այս շարունակությունը ասեմ, պետական կառավարման համակարգը ինքը մեր միշտ բարեփոխումներով ձգտել ենք սարքել այնպիսին, որպիսի անկախ լինի քաղաքական process-ներից, եւ դրա համար ստեղծվել է քաղաքացիական ծառայության համակարգ, քարքային ծառայության համակարգ, հանրային ծառայության համակարգ, որտեղ այդ ծառայողները որոշակի օրենքով եւ օրենսդրությամբ երաշխիքներ են ստացել, որ իրենք պաշտպանված կլինեն քաղաքական կմահաճուկներից, այսպես ասած հիմա ջարդ կդնեն կանոնով, վենդետա կդնեն կանոնով, հա, եւ հետեւաբար ունենալով այդ համակարգ օրենսդրական նման գործողությունները, որը դուք մեկնաբանում եք, որ տեղի են ունենում քաղաքական հողի վրա սատարմանալ կուսակցության, դրանք կարելի է դիտարկել ապօրինի։ Այսինքն համակարգը սահմանում է մեկ այլ բան, բայց մարդիկ վարվում են համակարգից դուրս այլ կերպ, այսինքն դրված է մոտեցում կադրային փոփոխությունների, որը չի համապատասխանում օրենսդրությամբ սահմանված պահանջներին։ Պետք է նկատել ամենակարևոր տողը՝ միանշանակ պետական համակարգը պետք է ծառայի հաղթած ուժին։ Եվ հենց սրան հասա է ամենակարևորը։ Այո, եւ իմ խոսքի մեջ ես նշեցի դրա մասին, համակարգը ստեղծվել է այնպիսին, եւ բոլոր ոչ թե ժողովրդին, այլ հաղթած ուժին զարգացած երկրները, այո, ձգտում են դրան, եւ մենք Ֆրանսիայից եւ մյուս երկրներից այդ մոդելները կրկնօրինակել ենք մեր տեղայնացնելով,
որ այդ նախադասությունը տեղի չունենա, այսինքն պետական կառավարման համակարգը ինքը ոչ թե ծառայի որևէ քաղաքական ուժի, այլ ծառայի ծրագրերի իրականացմանը, ծրագրեր, որոնք պետությանն են ծառայում, որոնք ժողովրդին են ծառայում, եւ ելի ասեմ, ապօրինի է, երբ որևէ քաղաքական ուժ այս սահմանված օրենքներից եւ օրենսդրական դաշտից դուրս այլ չափանիշներով փորձում է կադրային փոփոխություններ անել եւ միջամտություններ իրականացնում։ Այնուամենայնիվ, որքան էլ կեղծիկներով ամեն ինչով իրենք կարողացան, հա, վերարտադրվել, փաստ է, չէ, որ ընդամենը 25% ձայներով ու կեղծիկներով են նրանք ուզուրպացրել այս իշխանությունը, հա, բնակչության 75%-ը նրանց մերժել է, այդպես չի ստացվում, այսինքն նրանք ընդամենը 25-27% բնակչության ձայն ունեն, աջակցություն ունեն, եւ իրենք հիմա պատերազմ են հայտարարել մնացած 75%-ին։ Տեսեք, մարդիկ են եղել այս պրոցեսում, ինչպես ես ասացի, ես չեմ ընդունել, որ այս պրոցեսում հնարավոր է ճգնաժամ հանգուցալուծել, եւ ես ինքս դեմ եմ եղել այս պրոցեսին, այսինքն որ այս ներկայի քաղաքական ուժը կազմակերպի ընտրություններ։ Եվ հետեւաբար եղել են մարդիկ շատ թվով, որ չեն ուզեցել մասնակցել այդ պրոցեսի։ Եվ արդյունքում ստացվել է, որ այն քիչ մասնակցողներից 49%, չէ՞, շուրջ ոնց որ որոշակի մասը, շուրջ 680,000, եթե չեմ սխալվում թվի մեջ, մարդ կարողացել է ինչ-ինչ պրոցեսների արդյունքում, միգուցե վարչական ռեսուրսի օգտագործման, բայց խոշոր հաշվով մարդիկ ձայներ են հավաքել, որը քաղաքական դաշտի եւ մարդկանց վախերի վրա խաղալ է, որը մանիպուլյացիա է։ Ես ինչի էի նաեւ ասում, ես մի քիչ մեկնաբան եմ էլ այս մասը, որ չպետի պատերազմի պարտություն կրած անձը շառնակի կառավարել եւ իշխանության հավակնի, որովհետեւ տեսեք, ձեր նշած, ինչպես ասացիք, 5000 զոհ, այդ պրոցեսները շատ վատ, որ գրեթե չէին կառավարվում, հա, պատերազմական, մենք վերջիվերջո պետք է ինչ որ մարդու կամ մարդկանց պատասխանատվության կանչենք, մենք ասելով պետությունը, համակարգը, այլապես դուք պատկերացնում եք, ամեն կառավարիչ եւ ամեն քաղաքական ուժ գա նման ձևով, նման անպատասխանատու եւ փնթի ձևով կառավարի եւ վնաստա ժողովրդին ու պետության եւ դա անհետեւանք մնա։ Հիմա երբ որ մենք սա ունենք, ես կարծում եմ, եւ նաեւ դրա համար էլ նրանք ուզում էին իշխանության մնան, որպեսզի իրենք խուսափեն այդ պատճից։ Հիմա ես դրա համար անցած օրը օտարերկրյա մի դատվականին տված հարցազրույցում ես ասել եմ, որ այս քաղաքական ուժի քաղաքացիական պայմանագրի կոնկրետ Նիկոլ Փաշինյանի հավակնումը իշխանության, ոչ թե ժողովրդի համար է, ոչ թե այդ խոստումների, որ նա թեկուզ ասում է, չէ, ասել է կամ նախկին ծրագրերի, այլ զուտ ինքը իրեն պատասխանատվությունից հեռացնելու համար է ժամանակ է շահում, որպեսզի պրոցեսը սարի եւ ինքը պատասխանություն չկրի այս պրոցեսների համար, բայց դա տեղի է ունենալու ոչ թե շուտ։ Հիմա ես դրա համար եմ ասում, ես այդ ընտրական կոչեցյալ պրոցեսը այս փուլում չեմ ընդունել, որ դա է հանգուցալուծումը։ Դա չեր բերելու հանգուցալուծման եւ վիճակը դրա համար սա է։ Եվ մենք հիմա փորձում ենք խոսել ծրագրերից։ Այսպես չէ, այնպես Նիկոլ Փաշինյանը այդ ընտրություններն անցկացնելու էր, օրինակ իր ստեղծած այդ մարդկուսակցություններով տեսակ, որոնք փոշիացրեցին ձայները։ Նիկոլ Փաշինյանը դեռևս 2018-ին ինքը անելու էր այդ ընտրություններին։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը փողոցով պարտադրեցին, որ նա վարչապետ դառնա, դա արդեն իշխանության ուզուրպացիա էր։ Եվ հետևաբար, երբ որ խոսում ենք հիմա իշխանության ուզուրպացիայի մասին, դա վաղուց է տեղի ունեցել, հա։ Իսկ այն, որ ասում եք փոփոխություններ սատարել, այո, ես սատարել եմ փոփոխությունների process, բայց Նիկոլ Փաշինյանը այդ process-ի չշեղվել է, որովհետև այդ process-ի արդյունքում պետք է ընտրվեր միջանկյալ վարչապետ, դիցուկ Կարեն Կարապետյան, եւ 6 ամիս հետո կամ մի քանի ամիս հետո լինեին ընտրություններ, բայց ինքը ասեց կամ ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստանը չի ունենա վարչապետ։ Դրա համար ես դա դեռևս 2018-ին, ես իդեպ սա նոր չեմ ասում, ես դրա մասին գրառում եմ արել, ինչ ես գրել եմ, որ ինչ որ պայի Նիկոլ Փաշինյանին մեղադրելու են իշխանության ուզուրպացիայի մեջ, ոչ թե հիմա 18 թվին։ Եվ հիմա տեսեք, այդ մարդը, որը այդ ձևով եկել է իշխանության, ինչ են ակնկալում իրենից, հա, լիքը խոստումներ դրա համար չի կատարել, դրա համար խոսում էր դատավորների վեթինգի մասին, հետո պարզվեց չէ, ինչ վեթինգ, պեչի, դրա համար խոսում էր օլիգարխիկ համակարգ չպետք լինի, հետո ասեց իրանք մեծահարուստ են, ոնց իրենց շարքերում արդեն կան մարդիկ, որոնք կներեք օլիգարխներին, չէ՞, ասում էր պետական համակարգը պետք է փոխվի, սենց, հետո պետական համակարգի այդ նույն մարդկանց ինքը ապահովավճարներ է տալիս
սկզբանե նպաստելով, որ այնտեղ փոփոխություններ չլինեն։ Այսինքն, ասենց այս հակասությունների մեջ մենք ի՞նչ ենք քննարկում։ Այդ մարդը իր տեսակով ինքը ստեղծարար տեսակ չի։ Մենք ի՞նչ ենք ակնկալում, այս ընտրությունով ի՞նչ էր փոխվելու։ Ես դրա համար ասում եմ, պատրաստ է ամեն ինչի վրայով անցնել, իրենց համար հայրենասիրությունը իրականում ծաղրի առարկա է։ Հենց դրանք մի կողմ դնենք, էլի, մենեջմենտի կարողությունների տեսանկյունից մենք տեսել ենք, այդ մարդը չի կարողանում կառավարել։ Այդ մարդը ինչ-ինչ ձեռը տալիս, զախողում է։ Հիմա դրա համար ասել ենք, քաղաքացիական պատերազմ պարտվել է, ահա որ խայտարակ մեծ բան է, էլի, տեսեք, հիմա պատերազմը ինչ է, պետությունը ինչ է, պետությունը անվտանգային համակարգ է առաջին հերթին։ Եվ ցանկացած իշխանության առաջի համար մեկ պարտարությունը անվտանգային համակարգի ապահովումն է։ Եվ երկրում պետությունը, մենակ մերի մասին չի խոսք, աշխարհի դրվասկն է ձեր։ պետությունը պարտություն է կրում, այդ պատասխանատու տվյալ պահի քաղաքական ուժը անկախ իրենց բառապաշարով ասած դրանից առաջ թալան եղելա չի եղել, այդ էական չի, եղբայր, դու ես այդ պահի պատասխանատու, դու պտի այլևս իշխանություն չունես, որովհետև այդ գլխավոր միսիան պետության քո ղեկավարներով զախողվել է, այդ անվտանգային համակարգը փլուզվել է, բանակը պարտություն է կրել։ Այդ նշանակում այդ պայծ սկսած, եթե պատերազմը շարունակվեր, մեզ գալու էին, մեր տան մեջ մորթ էին։ Հիմա այդ մարդը քաղաքական պրոցեսի էլի հավաքում։ Ես դրա համար եմ ասում, այդ պրոցեսը ստեղծված, որ ընտրություն էին անդրել, հիմա ինձ համար ընդունելի չի եղել, չպետք է ինքը այդ մարդը շարունակեր հավաքներ իշխանության, թող իր քաղաքական ուժը, չգիտեմ, շարունակեր փորձեր, բայց ոչ իր դեմքով։ Լավ, հիմա ունենք այս իրավիճակը, արդեն պարլամենտում այս ուժերն են։ Ինչ սпасելիք ունենք։ Մի մասը ասում է, պետք է մանդատները չվերցնեն, մի մասը ասում է, որ չպետք է վերցնեն։ Այս խնդիրների պայմաններում ի՞նչ պետք է անել։ Դե դրա համար եմ ասում, ես չեմ հավատում, որ սա հանգուցալուծման է բերելու, եւ ես կարծում եմ, մեկ առավելագույն երկու տարում ենք մենք էլի գնալու ենք ինչ-որ ֆունտրական պրոցեսի կամ էլի քաղաքական ինչ-որ ճգնաժամային պրոցեսի մեջ ու ենք անցնելու։ Եվ այս շարունակաբար տեղի է ունենալու, քանի այդ մարդը չի հասկանալու, որ պետք է հրաժարվի այլևս իշխանություն լինելուց։ Այն պայծ, երբ որ նա հրաժարվի եւ ասի դիցուք, ես կկազմակերպեմ պրոցեսը, թեկուզ այդ մի սցենարով, բայց ես չեմ հավակն իշխանության, ենթադրենք դիցուք ինքը ազնիվ է իրեն հայտարարությունն, որ ինքը շարունակաբար ասում է դրոշակ դասած, որ ժողովրդի իշխանություն, չէ՞։ Այսինքն ժողովրդը պետք է ընտրի, ոչ թե իր վրա պետք է ազդեն, մանիպուլացնեն, չգիտեմ, թե փողով են անում, թե վախացնելով։ Հիմա ինքը իր խոսույթով է մանիպուլացնում, ինչ որ ուժեր կան փողով կամ իշխանը, տարբեր տնտեսական լծակներով են անում։ Դրանց մեջ շատ մեծ տարբերություն չկա, արդյունքը այն է, որ ժողովրդի իրական կամքը արտահայտված չէ ազգային ժողովում նստած։ Հիմա իր լավագույն քայլը կլիներ, եթե ինքը կազմակերպեր դիցուկ պրոցեսը, ասենք որպես վերջի ծառայություն ժողովրդին ու պետությանը, եթե իրոք ինքը կարծում է միսիա ունի անելու, եւ այդ ընտրական պրոցեսը կազմեր ու դուրս կգար։ Մեկ ասենց տենց այն պատասխանատվությունը, որի մասին մենք խոսում ենք, հա, տեսեք 2008-ի պրոցեսների արդյունքում 10 հոգի մարդ է մահացել, անցել է 15-ի տարի եւ դատական պրոցեսներ են, չէ՞, այնպես չի որ մոռացվում այդ ամենը։ Հա, բայց ինքը իր մեղավորությունը չի ընդունում նրանում, որ նույն Նիկոլ Փաշինյան ինքը հրահրում էր։ Դե հիմա տեսեք, այն մարդիկ էլ, ում վրա հիմա դատական գործեր կան, չեն ընդունում իրենց մեղավորությունը այդ նախկին պրոցեսների համար։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ինչքան չընդունի իր մեղավորությունը, հիմա մարտի 1-ի մեջ իր մեղավորությունը հսկայական իր կառավարման օրոք է պատերազմը եղել, իրենց ապաշնոր գործողությունների, դիվանագիտության ձախողման, բանակցությունների ձախողման արդյունքում տալել են պատերազմի, նույնիսկ դիցուկ, եթե հավատանք նրան, որ իրենք դիցուկ խաղաղության կողմնակիցներ են, չէ՞, իրենք որպես իրենց խոսույթը, հա, իրենց այսպես իրենց հորինած բանահյուսությունները գնում են նա, որ իրենք խաղաղության ուժն են, չէ՞, ոնց ասում, խաղաղության դարաշրջան, չէ՞։ Եղբայր, չանեիր այդ պրոցեսը, ասինքն եթե դու մեկը տալու ես, այդ տարածքը գոնե այդքան մարդկաց չտանեիք, սպանեիք, ինչի՞ համար այդ պատճառը։ Որ իրան չասեն դավաճանք։ Մեկը ասելու են, մեկը ասենց տնից ասելու են, կա աշխարհակարգ, որ դու չես կարողանալու գնաց դրա դեմ։ Մեծ պետությունը կարող է դա անել, Ռուսաստան օրինակ, ընդ որում, բայց այդ աշխարհակարգի հիմքը արդեն խարխրվել է նույն Ռուսաստանի այդ քայլով կամ ենթադրենք Կոսովոյի դեպքով, երբ որ ԱՄՆ-ն սատարեց, հա։ Հիմա, բայց այդ երբ որ կա այդ աշխարհակարգը, ոչ մեկ չէր թողելու մեզ, որպեսի Արցախը հələ լղիմի, ես լղիմ, երբ որ ասում Արցախ, ինքնին լղիմի տարածքից դուրս ինչ որ տարածքներ, մենք կարողանայինք վերցնենք ասելով մենք ունենք փաստացի, բայց օրինականացնեինք այդ պրոցեսը, բանակցային այդ ամբողջ գործընթացը այնպեսին էր, որ նույն Սերժ Սարգսյան, Քոչարյան, իրենք բանակցում էին այդ ամեն ինչը, որ այո, դրանք պետքա փոխանակվի կարգավիճակի դիմաց, ինչը ի դեպ
նորմալ կարելի ասել նորմալ էր, բայց մարդկանց գլխում մտցրած էր այլ բաներ եւ արդյունքում այս ուժը, հա, ուժ ասենք թե ինչ ասենք, ձախողեց այդ քաղաքական եւ այդ բանակցային process-ները, բերեց հանգեցրեց այս աղետալի վիճակի։ Ի դեպ իմ հյուրը, նախորդ հյուրս մարդու իրավունքների եվրոպական դատարանում հայ ռազմագերիների Ադրբեջանում գտնվող ռազմագերիների ներկայացուցիչ իրավապաշտպան Սիրանուր Սահակյանն էր, ով ասում էր, որ միջազգային հանրության այս լռությունը իր գինն ունի։ Լեռնային Ղարաբաղի կարևոր հարցով արդեն Հայաստանի իշխանությունները նրանց վճարել են եւ ասում է, որ գերտերությունը մեր գործընկերները լավ առևտրականներ են, մի հետաքրություն ունեն Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը լուծել հոգուտ Ադրբեջանի եւ նա նշել էր այդ գործարքը տեղի էր ունեցել արդեն 18-ին, նկատի ունենալով այդ հեղափոխություն։ Դա դեռևս շուտ է տեղի ունեցել, գիտեք երբ։ Երբ այն ժամանակ, երբ որ Ադրբեջանը, Թուրքիան, Իտալիան, Չեխիան, Սլովակիան եւ մյուս երկրները իրար հետ մտնում էին մի ծրագրի մեջ, երկաթգծի ծրագիրն է, երբ Իսրայելը սկսում էր գնել նավթ Ադրբեջանից, դա աշխարհակահաղական պրոցեսներն էին, Իսրայելը, ոչ, տեսեք, երբ ունեցել այդ գործարքը արդեն 18-ի հեղափոխության վերելով Ադրբեջանը, երբ Ադրբեջանը Փաստացի մեր կառավարման տակ գտնվող տարածքում անգլիացիներին հանքարդյունաբերության լիցենզիա էր ծախում։ Որը։ Արցախի տարածքում գործող չէ, արկա հանքային ռեսուրսների նկատմամբ ադրբեջանական կայք կա, որտեղ երևում է, որ լիցենզիաներ են տրվել շահագործման, այդ տարածքները փաստացի մեր մոտ է եղել տարիներ առաջ դեռևս։ Այդ մարդիկ շահերի կենտրոն են դարձրել Արցախը եվրոպացիների համար, իրենք ինչ են ասել, ասել են, տեսեք, եթե հայերի մոտ է մնում սա, սենց կոպիտ խոսույթով ասենք է ժողովրդական, ապա կնշանակի, որ դուք ստեղից ոչ մի բան չեք օգտվելու, եթե մեզ է ասում սա, մենք թողելու ենք, դուք գալու եք այդտեղ հանքեր եք բացելու, շահագործելու եք, դուք լիքը օգտվելու եք, հա, եւ ես այդ, եթե ավելի գրագետ ձևակերպումներով խոսենք, տեսեք, կան ռեսուրս պետություններ եւ կան կորզող ռեսուրսներ, կորզով եւ կառավարող։ Այդ մասին դուք անթատ խոսում եք։ Ես անթատ խոսում եմ։ Եվ պրոբլեմը, այո, ձեր հյուրը, ձեր բանախոսը շատ ճիշտ է նշել։ Եվ դա իմ նշած process-ի արդյունքում է, որովհետեւ Ադրբեջանը որպես ռեսուրս պետություն կարողացել է շահել եվրոպացիների, նա կարողացել է ասել, գիտեք ինչ, ես դառնում ձեր ռեսուրսը, բայց Արցախը պետքան իմը լինի։ Բայց Հայաստանը ինքը չկարողացավ 20 եւ ավել տարի Արցախը փաստացի ունենալով իր կառավարման ներքո օգտարարել այդ ռեսուրսը ուժեղացնելու, ամրացնելու անվտանգային եւ այլ համակարգերը եւ տնտեսական, որպիսի պահի այդ ամենը։ Եվ մենք ինքներս եղանք ռեսուրս պետություն ավելի վատ ձևով այլոց ձեռքերում։ Տեսեք, հիմա նույն Ադրբեջանի հետ քանի խոսում ենք սրանից, մի օրինակ բերենք, որպեսզի մեզ լսողներին պարզնեն ինչի մասին է խոսքը։ Ադրբեջանը լինելով ռեսուրս պետություն, լինելով նավթային պաշարները ամբողջությամբ եւ նավթային իրենց սոկար ընկերությունը պատկանում է պետությանը։ Մեզ մոտ ունենալով պղնձի եւ այլնի մեծ պաշարներ, դա էլ մեր հանքային հարստությունն է։ Այդ դրանից 1%-ը պետությանը չի պատկանում։ Մենք ամբողջությամբ տվել ենք մասնավոր օտարին, մասնավորին եւ օտարին, օտար մասնավորին մեծամասնապես։ Եվ նման կերպ, հա, նման կերպ ինքը դրված է մեր process-ը տնտեսական, այսինքն սրա մասին ես ասում եմ ազգայնական քաղաքականություններ ընդրված, բայց լիբերալ մոտեցումներով փորձում էին դա ստատել, արդյունքում ձախողում էր մեծ գնում, այսինքն սա process-ը էր, որ դեռևս շուտվանից սկսված, որ մենք չենք կարողանալ այդ տարածքները հիմա այդ բանի տակ, որտեղ այս իշխանությունները վերցնում են ինչ-որ թեզեր, այսպես, հա, մի խոսք վերցնում են ու ասում են, գիտեք ինչ կա, հիմա մենք վերադարձնելու ենք ժողովրդին ու սկսելու են հարձակումներ, ժողովրդին ոնց են վերադարձնում ընկերության վրա, մասնավոր ընկերություն չի պատկանում ժողովրդին, մասնավոր ընկերությունների նկատմամբ սկսելու են սեփականություն խլել, իսկ դա դուք գիտեք նույն մարդու իրավունքների եվրոպական դատարանում ինչ ճակատագիր է ունենալու եւ ինչ հետևանք է ունենալու երկրի տնտեսական միջավայրի մտնոլորտի վրա, որևէ ներդրող դրանից հետո կգա Հայաստանում ներդրողանի, եթե այդ խլոցիները սկսեն։ Ես ձեզ մի բան ասեմ, նույնիսկ եթե ես այդ խլելուն չեմ հավատում, իրենք դա չեն կարողանալու անել, բայց նույնիսկ եթե որևէ իշխանություն Հայաստանում կգա որևէ մեկից, մասնավորից կխլի հանուն պետության, եւ դա կլինի արդարացված առայն, որ պետության պղնձային եւ այլ, չգիտեմ, մետաղան հանքերը պետք է պատկանեն պետությանը, ես դա արդարացված կհամարեմ ինչ որտեղ, բայց դա խլելու մասին չի խոսքը, պետությունը գնում է այդ բաժնի տոմսերը,
Մենք ընդունել ենք, հա, ես ինքս բան չեմ, էլի, անարխիստ չեմ, որ պետության համակարգի դեմ խոսա։ Մենք ընդունել ենք համակարգ, որը հետևյալն է. շուկայական տնտեսություն, բայց սոցիալական շուկայական տնտեսություն։ Դա ինչ է նշանակում, դա մեր համայնությունով է գրած ի դեպ։ Դա ինչ է նշանակում, որ պետությունը ասում է իմոջ շուկայական հարաբերություններ են, հա, ես կապիտալիզմ չեմ ուզում դիտարկել ասել, որտեղ դա ծայրահեղ դրսևորումն է։ Բայց նաև ես իմ մասնակցությունը ունեմ այդտեղ, այդ սոցիալական տերմինը այդ է, հա։ Եվ հետեւաբար, եթե մենք ընդունում ենք ազգայնականությունը որպես արժեք, որպես իմունիտետ, որից մեզ ի դեպ զրկել են, եւ հիմա այս process-ները մենք խոսում ենք մարդ process-ների մարդուն, բայց արդյունքում գլոբալ մեծ process-ը այն է, որ նույն գլոբալիզմ կոչեցյալը եւ կորպորացիաների քաղաքականությունը այն է, ի դեպ սա ուղղված է ոչ միայն Հայաստանին, սա ամբողջ եվրոպական երկրներին էլ է սա սպառնում, որտեղ այդ կորպորացիաները ազգայնականություն չեն ընդունում եւ ազգայնականությունը խանգարում է իրենց ծավալվել։ Եվ մեզ զրկել են ազգայնականությունից որպես իմունիտետ, որպեսի մեզ դարձնեն ամբողջովին ռեսուրս եւ կառավարելի, փոխարենը ասենք, չգիտեմ, տալով փոքրինչ ինչ որ կարող է հիմա շատ աղքատների թիվը օրինակ 40% երկրում, ասենք ինչ որ բայ դառնա 30% օրինակ։ Կամ ասենք մարդիկ շատ վատ են ապրում, հիմա սկսեն 10 տարիտով ապրել վատ ուղակի, ոչ թե շատ վատ։ Այսինքն ազգային այդ որը ազգայինը հետ է մտնում, սրանք process-ներ են, որ տեսեք, աշխարհը իրար դեմ պայքարում են այս պետությունները, գործընթացները ռեսուրսների համար, ռեսուրսի պայքարը։ Մենք այս փոքր պետությունով այս քաղաքական դաշտ այդպես էլ չի կարում սա գիտակցի եւ հասկանա, որ ստեղ ոչ թե ինչ-որ տեսակին չեն սիրում, ոչ թե Եվրոպան սիրեց ադրել շատ ադրբեջանցուն ընդեմ հայի, հային չսիրեց, ոչ, որովհետեւ Եվրոպա կոչեցյալը եւ եվրոպացիները շարժվում են ոչ թե մարդը, այլ այդ պետական համակարգերը շարժվում են իրենց պետական շահերով, այն է ունենալ շատ ավելի եւ մաչելի ռեսուրսներ։ Իսկ Ադրբեջանը կոնկրետ այս տարածքից կարող է իրենց դա ապահովել։ Հոնես, ըստ պաշտոնական տվյալների, ընտրություններից առաջ ընդամենը 5 ամսում երկրից շուրջ 70,000 մարդ էր հեռացել, ընդհանուր առմամբ եկել էր 247,000, գնացել էր 325,000 մարդ։ Տեսնում ենք, որ մարդկանց մոտ արտագաղթի թեմաները ավելի են շատացել, հա, շատերը նույնիսկ սպասում էին ընտրությունների ելքը ինչպիսին կլինի, որպիսի որոշում կայացնեն, սա նշանակում է կապիտալի փախուս, սա նշանակում է, որ կխորանա անշարժ գույքի շուկայում ճգնաժամը, բազմաթիվ խնդիրներ, նաև հաշվի առնելով այն, որ այս կառավարությունը արդեն այս 3 տարիների ընթացքում Հայաստանը, այսպես ասած, մխրճել էր, Հայաստանի քաղաքացուն մխրճել է տարբեր պարտքերի մեջ, խորացրել է, հա, այդ պարտքային բեռը ավելացրել է։ Ինչ վիճակ է, ինչ ենք անելու։ Տեսեք, մենք այս ազգային ժողովով ցույց ենք տվել, որ մենք չունենք այդ քաղաքական եւ սոցիալական կայունը։ Բիզնեսը դա շատ լավ հասկանում է։ Այն եզակի դեպքերը թողենք մի կողմ, որոնք հայրենասիրությունից դրթված, որոնք արդեն ինչ-որ պարտավորություններ ունեն ստանձնած, որոշակի ներդրումներ կանան, որոշակի գործունեություն կգնա, հա։ Եվ մեկ էլ այն, որ մենք մեզպես մարդիկ, այսինքն որոնք որ կարող են շուտվանից գնալ, բայց մենք մեր պետությանը մնացել ենք տեր ենք կանգնում, թեկուզ մեր այստեղ լինելով շարունակում ենք ապրել եւ գործել, եւ մենք անելու ենք մեր գործողությունները, ոնց որ կանենք, չգիտեմ, այլ պայմաններում մենք փորձելու ենք գործել եւ ապրել, հա։ Այլ պարագայում մենք չենք կարող, երբ որ չկա սոցիալական քաղաքական կայունություն, չենք կարող ակնկալել զարգացման process-ի սկիզբ, հա։ Վերջի վերջո, էլ եմ ասում, անվտանգային համակարգ փլուզված երկրում, պատրիազմ բարձված, ախր մենք շատ թեթև ենք նայում սրան, սա շատ լուրջ բան է, էլի։ Եվ մենք չենք կարողացել վերականգնել, դեռ մի տարի անցավ, մենք հələ չենք խոսում դրա մասին, ո՞նց ենք վերականգնելու բանակը, ո՞նց ենք այդ սահմանի երկարացած տարածքները զինելու։ Ես մի երկու օր առաջ մի բան էի նայում, ինչ որ մի հիմնադրամ ինքն է գալիս, ինչ որ բունկերներ է կառուցում սահման, բան ասենք, սա լուրջ չի, պետություն կա թե չկա հիմա այս ամեն ինչը անելու համար։ Հիմա ես սա ինչ եմ ասում, այս ամեն ինչը ուղղակիորեն տնտեսական գործունեության հետ է կապված։ Որովհետև էլ եմ ասում, պարզագույն բաներ կան, որ Հայաստանում, չգիտեմ, մարդկանց ու քաղաքական դաշտին ավելի շատ սա վերաբերում մոտ, ինչ որ խեղված պատկերացումներ են դրանց մասին։ Օրինակ, պետության հիմքը, ամեն ինչի հիմքը, հա, մարդն է եւ մարդկանց քանակը։ Այդ նույն ազգային, այդ անվտանգային համակարգ, երբ որ ստեղծում է, այդ մարդու համար է, եւ այդ մարդը, երբ որ գնում է, նաեւ խոսում է նրա մասին, որ դու, ընկեր ջան, ձախողել ես այդ համակարգի ստեղծումը իր համար։ Եվ դրան, օրինակ, ԱՄՆ-ում ասում են քվեարկել ոտքով։
Եթե մարդը ընտրությանը չի գնում, որտեղ համարում է դա կեղծ կամ չի ընդունում այդ process-ը կամ խաղացողներին այդ ընտրական process-ի, եւ նա գնում է երկրից։ Հիմա ձեր նշած թվով մարդիկ, իրենք քվեարկում են ոտքով, եւ դա կնշանակի այն տնտեսությունը, որ մարդիկ ուզում են իմանալ, տնտեսություն, տնտեսագիտություն, տնտեսական գործունեություն, այդ ամեն ինչը գիտությունը մարդու գործունեության մասին։ Մարդը գնում է Եվ նույն պետությունը, որը որ իր ռեսուրսները որտեղից է ձեռարում, հարկելով մարդկանց, ճիշտ է, հարկելով բիզնեսներին։ Եվ այդ համակարգում օրինակ, ո՞նց են ասում, ասում են անգլերենով tax base, հայերենում հարկման բազա։ Դա մարդկանց թիվն է, ասենք կոպիտ եթե վերցնենք։ Հիմա ինչքան է թիվը պակասում է, այնքան ավելի տեսականորեն, այնքան ավելի քիչ հարկեր են հավաքագրվելու։ Հիմա փոխհատուստորեն տնտեսության զարգացման հաշվին, բյուջետային խնդիրները փոխարեն, ի՞նչ են անելու։ Հարկային բեռն են ավելացնել։ Բնականաբար։ Հիմա էս է սպասվում։ Մարդիկ արմավիրցիները ասում են, դու որ ինձ ասում ես, Նիկոլ Փաշինյան, ինձ 0% ադրուիկով իբրև թե, հա, այդ միֆեր իհարկե, այդ սուտ է։ Դու տվել ես, ասենք 10 միլիոն վարկ կամ 5 միլիոն վարկ։ Ես եթե դու ջուր չես տալիս, իմ բերքը չորանում է, ես ինչպես եմ փակել։ Դե գյուղացին պետք է միջև վարկ վերցնեմ, մտածեր, որ ջուր չկա, այդ վարկը վերցնում է, ի՞նչ անի, տեղից սկսենք, էլի։ Այսինքն եթե հակառակ կողմն էլ կա, դու գիտես ջուր չունես, ընկեր ջան, չես քեզ ջուր չեն տալու, ուր ես գնում այդ վարկը վերցնում։ Դե ինքը չգիտեր, որ չի տալու, հա, հավատացել է այդ քաղաքացին էլ իրանց հիմա սուտ թեկուս բաներին, ինքը համարում է, որ խոստում են տվել, որ տեսեք, միկրոօրինակից միկրոօրինակից հետ գնանք գլոբալ պատկերին, եւ նա չգիտի, հա, որ օրինակ ասենք Ախուրյանի ջրամբարը համարյա հասել է քրիտիկական զանգվածին, հա, ջրի պարոն, որ սրանք չեն մտածում, որ գիտեք, ինչ այդ ջրամբարը չի կարելի դա տարկել, չի կարելի դա խնդիրը առաջացնելու։ Հիմա ո՞նց են լուծելու։ Հիմա տեսեք, այդ ամեն ինչը համակարգի հարկերը բարձրացնելու են, պարտերը մի կողմից, աշխատուժը գնալու է, ձեր պես շատերը, ասենք, կարող աշխատող ինտելեկտուալ մարդիկ գնալու են, ի՞նչա լինելու։ Հիմա տեսեք, էլի եթե մենք գլոբալ խոսանք, այդ օրինակից գնանք գլոբալ պատկերին, այդ տրենդի արդյունքում, այսինքն անվտանգային համակարգի փլուզում, մարդկանց նույն ասում են ապագակա, բայց ապագայի անորոշության, հա, ապագակա, բայց ինչ ձևի ապագակա, հա, այդ ձևն է եական, ոչ թե ապագա լինել, թե քանի ապրում ենք, բարձր ինչ-որ բան վաղը տեղի ունենալու։ Հիմա երբ որ այդ սպասելիքները մարդկանց մոտ արդարացիորեն չկան, որտեղ պետք է տեսնի մարդը բարերով, չի, այդ համակարգը անվտանգային չի վերականգնվում, process-ներ չկան, ձեր ասածը համակարգային է հենց այդ որ ջրային բան։ Հիմա մենք խոսեցինք կոնկրետ մի գյուղացի օրինակով, բայց ինքը համակարգային խնդիր է։ Եվ երբ մարդիկ սկսում են քվեարկել ոտքով, շարունակում են քվեարկել ոտքով տարիներ շարունակ, եւ հիմա ավելի է սրվելու այդ վիճակը պատված պատերազմի հետևանքով, մենք ունենալու ենք խնդիրներ, սրա մասին իդեպ Վաչե Գաբրիելները խոսում, եւ ես համամիտ եմ այդ առումով, որ մենք ստիպված ենք լինելու շատ հարկել, որովհետեւ այն խնդիրները, որ ծառացած են մեր պետության առաջ, 2018-ին, եթե հետևել եք համահարթ եկամտային հարկման ներդրման process-ին, գիտեք, որ ես ընդդիմանում եմ այդ process-ին, ասում եմ, որ պրոգրեսիվ հարկման համակարգը սխալ է հանել։ Ես վստահ եմ, որ ինչ-որ պահի վերադառնալու են դրան, վստահ եմ, որովհետև այս պայմաններում, այս քանդուքարապ համակարգերի դեպքում, ու այսքան մեծ պարտքով, դու չես կարողանալու այդ ամեն ինչը վերականգնել առանց մարդկանց շատ հարկելու։ Դա ստիպված տեղի ունենալ, նաև այս ամեն ինչի արդյունքում, հա՞։ Այս ձախողումների վատ կառավարման արդյունքում մերի մտնելու են քաղաքացու գրպանը։ Դե ձախողումները ռեսուրսի վատնում է, չէ՞, նույն այդ պատերազմը, որ կարող չլիներ, տասկի կորուստից բացի 5000 աշխատուժ էր, չէ՞, այդ տղաները, այդ ընտանիքները, ասենք միլիարդների զենք է անիմաստեղը վատնվել, պահեստերում պայթեցվել, էս եղել, այն եղել, հա։ Նույն այդ մարդիկ, այսինքն ձեզ ասած, միայն աշխատուժի չի, այսինքն տնտեսական ռեսուրսների կորուստ, տնտեսական ռեսուրսի կորուստները, այսինքն այս process-ները, որ տնտեսական առումով, հա, այդ հիմքերը վատն են եւ խնդիրները լուծված չեն, հետեւաբար տնտեսական process-ները, ելի եմ ասում, իրենք կլինեն այնքանով, ինչքանով մենք դեռ շարունակում ենք ապրել եւ գործել, բայց հույս ունենալ, որ կգնա կայունության, հա, այսպես ասած, կայուն աճ հասկացողություն կա աշխարհում տնտեսագիտության մեջ, sustainable development։ Դրա հիմքը կայուն քաղաքական եւ սոցիալական միջավայրն է, քանի դեռ չկա, մենք չենք կարողանալու ակնկալել, որ մենք ունենանք մի process, որի արդյունքում երկիրը այս վիճակից, այս պարտության ձախողումների վիճակից դուրս է գալիս։
Եվ այս ընկալումներին, որ ես շարունակաբար հիմա էլ ասում եմ, անձնական ոչ մի բան չունեմ այդ մարդու հանդեպ, բայց ասում եմ, նա ձախողել է process, կարևոր process, պատերազմը կամ պարտություն է գրել, հա, կապիտուլյացիա է ենթարկել երկիրը, նա պարտավոր է չէ շարունակել կառավարել։ Հիմա թե դա ոնց տեղի կունենա, եթե ինքը չի հասկանում իրեն, ով կստիպի դա անել, ինչ որ պայ դա պետքա լինի, որովհետև դա հիմա դարձել է խանգարող հանգամանք։ Եվ բոլոր գիտակից ի դեպ քաղաքական գործունեության զբաղվածին դրա մասին խոսում են։ Նիկոլ Փաշինյանն ասել է, թե ջրի հարցը պետք է լուծեն նոր ջրամբար կառուցելով, սա այնքան ծիծաղելի է հնչում, հատկապես որ ամիսներ առաջ ես ինքս վեդիում էի եւ վեդու ջրամբարի հիմքերը, որ դրել են 17 թվականին Սերժ Սարգսյանի օրոք, այս 3 տարիների ընթացքում իրենց վատ կառավարման արդյունքում այնքան են ցիգի տնորեն փոխել, ամեն նոր տնորեն գալիս է նոր զրոյից է սկսում, ու ջրամբարը, որ պետք է արդեն կառուցված, ավարտված լիներ, ոչինչ որ իրենց են վերագրում նախկինների արած գործը, բայց նույն գոնե ավարտին չեն կարողանում հասնել, հիմա էլի այսպես ասած մարդկանց գլխի տակ փափուկ բաց է դնում։ Այդպեսի ծրագրեր շատ կան։ Հովանես, սպասենք, թե երբ 1-2 տարի հետո արդեն ժողովրդի համբերությունը կլացվի եւ այսպես ասած կքշի այս իշխանություններին։ Լսեք, գլոբալ պատկերի խնդիրը այն է, ես հուսամ մարդիկ կհասկանան դա։ Ստեղ ներկա նախկին Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչյան, Սերժ Սարգսյան խնդիրը չէ։ Աշխարը գնում է նրան, որ փորձում է ազատվել ազգայնական պետություններից։ Ինչի՞, որովհետև նույն աշխարը եւ կորպորացիաների կապիտալ ուզում է հանգիստ շրջանալ ամենտեղ։ Նույն թուրք ներդրողի միջոցով դիցուկ ամուսարում հանգբացեն շահագործեն եւ հայրը չասեն։ Դե իշխանություններն ասում են, հիմա նույնիսկ մարդիկ գիտեն, որ Ադրբեջանը փող կներարկի այստեղ։ Հիմա, բայց տեսեք, Թուրքիան կներեք, ադրբեջանցիները, թուրքերը զանգում են արցախցիներին, ասում են՝ վաճառեք ձեր տները, եթե ես գնով չվաճառեք, վաղը մեկը խլելու ենք ձեզնից։ Սենց պրոցեսները։ Հիմա տեսեք, այդ պրոցեսները ինչի համար են տեղի ունենում։ Արդյունքում այս ամեն ինչի ինչի համար է։ Եպ այդ գլոբալիստական քաղաքականությունը, հա, որը ի դեպ ես էլ եմ ասում, միայն Հայաստանին չի սպառնում։ Եկել մտել է Հայաստան եւ կառավարող է դարձել, հա, կառավարող, որովհետեւ այս ուժերը տեսնում ենք, որ ազգայնականությունից թեթեթև հրաժարվում են, չհասկանալով, որ ազգայնականությունը մեզ իմունիտետ է տալիս, որովհետեւ մեզ ցեղասպան է լեն։ Ու այդ պետությունը, որը իրավահաջորդ է ցեղասպանողի, չի ճանաչում այդ փաստը, հա, դա մեծ ռիսկ է, որ դա կրկնվելու է։ Եվ ազգայնականությունը մեր դեպքում պարտադրված եւ ցանկալի իմունիտետ է, որից որ հրաժարվում են։ Եվ քանի եթե նրանք ձգտում են խաղաղության, ապա խաղաղության համար մեկ, ինչի է աշխարհը, նույնիսկ փյուրքը պայքարում տարիներ շարունակ, որ աշխարհը ճանաչի ցեղասպանությունը եւ արդյունքում Թուրքիան ճանաչի, որպիսի մենք անվտանգ լինենք։ Եվ այդ մարդիկ դա չեն գիտակցում, հա, մեզ զրկում են այդ իմունիտետից, ընկնելով լիբերալիստական այդ գլոբալիստական քաղաքականության հոսանքների մեջ, արդյունքում մենք լիքը վնասներ ենք կրելու, որովհետև այս տարածաշրջանը մի տարածաշրջան է, որ լիքը շահեր են բախվում այստեղ։ Եվ երբ մենք զրկվում ենք այդ գաղափարախոսությունից, իսկ դրա հիմքը, դրա սատարողը պետք է լիներ ուժեղ բանակը, որը ի դեպ տարածաշրջանում նույն ռուսական շահերից է բխում, որ Հայաստանը ուժեղ բանակ ունի, նույնիսկ ամերիկյան ու եվրոպական շահերից է դա բխում, որովհետև եթե դա տեղի չունենա, այստեղ ծայրահեղական, մուսուլմանական, տերորիստական այս ամեն ինչներն են ծաղկելու ու զարգանան։ Մենք հիմա տեսնում ենք հենց հիմա Աֆղանստանում ինչա տեղի ունենում, ամերիկան ոտը քաշեց, էլի թալիբները վերենկացել հերթով ասեն գրավելով, առաջ են գնում, հա, էլի ծայրահեղականությունն ու տերորիզմը։ Իհարկե Սիրիան օրինակ վերցրեք։ Այսինքն, եթե մենք չենք հասկանում այս ամեն ինչը, որ ազգայնականությունը ցեղասպանությունից հետո մեզ պարտադրված, հա, process-ի արդյունքում պարտադրված քաղաքականություն էր, եւ դա ոչ թե այն էր, որ, չգիտեմ, մենք ազգայնական ենք եւ արդյունքում, չգիտեմ, Թուրքիայի դրոշ ենք վառում, բան դա հիմար process-ներ է։ Ազգայնականություն նա է, որ մենք մեր տեսակի հանդեպ հոգատար ենք, ուշադիր ենք, մենք իրար մասին մտածում ենք, մենք հանրություն ենք, որը կուռ է, որը որ այս կարգի իրար միշտ չեն ուտում, այսինքն մենք չունենք այդ process-ներ, արդյունքում մենք բոլորս ենք դուժելու։ Եթե այդ process-ները հաջողում են, էլի ես ցենց օրինակով բերեմ, ասենք օտարները կարող են գան, չգիտեմ, ամուսարում, ես ինչ տեղ են, ինչ տեղը հանքեր բացեն,
Այդտեղ ներ դրողներ են լինելու, լիքը այլ ազգիներ, այդ թվում թուրքեր, չգիտեմ, այս հերեներ, ու մեր պետքը այսպես ասած չի լինելու, որովհետև մենք ազգայնականությունը գցել ենք մի կողմ եւ ասում ենք մեզ համար կարեւոր չի ազգը, մեր տեսակը, մեր համար կարեւորը մի քիչ ուտելիք լինի, սոված չմնանք եւ արդյունքում մենք վերանալու ենք որպես տեսակ։ Մեր համար որպես հեղասպանված ժողովուրդ շատ կարեւոր է թե ով է Հայաստան գալիս եւ ով է ներդրում անում, ով է հող առնում, հա, այստեղ։ Եվ այդ ամեն ինչը հաշվի չառնելը մեզ լավ բաներ չի հանգեցնելու։ Եվ սա էլի process է գլոբալ, որ այսօր վաղը չի երևալու։ Դրա համար շատերը ասում են, որ կարող է կրկնվել ցեղասպանությունը։ Դե, եթե տեսեք, սպիտակ ցեղասպանություն տերմին կա, այս ամեն ինչի արդյունքում մարդիկ շարունակաբար լքում են, հիմա այդ ցեղասպանության process-ը պարտադր չի գան սպանան, ինքն իրան տեղի ունենում էլ։ Շնորհակալ եմ Հովանես, հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, իմ հյուրն էր պետական կառավարման մասնագետ, տնտեսագետ Հովանես Ավետիսյանը, կհանդիպենք հաջողությամբ։